Ես նվիրում ենք պարոն Վարչապետին, չէ՞, հիորյակը պարոն Վարչապետի հետ ալիկարը։ Պարոն Փաշինյան, ուղարկանում ունստերից։ Վարչատար դահատը ստորայում ուղա, ինսնակումից ծարսից ուղա, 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 ու
Prime Minister. Նվիրում ենք ձեզ բոլորով միաժամանակ ծառայությանը։ Մամբել։ Շատ հավերցել մի եմ ունեցել, բայց ջազային դեմից։ Այդ երեց շտորական եմ այսօր գեղեցիկ երեկոյի համար ու ընդհանրապես փառատոնի համար, և ես համաձայն եմ, որ ջազը Հայաստանի իմիջի կարևոր շտրիխներից մեկն է, և Հայաստանում ջազ լսել գիտեն, Հայաստանում ջազ նվագել գիտեն, և այդ կարգախոսը այսօր օգտագործեցի ինքս վիճանաչում, որ ջազ ասում եմ, ջազ լսում։ Շնորհակալություն, անջան։ Լյուսի